Բարի օր, Ազատություն TV ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 547-ով, հասել 12364-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 7 դեպք։ Այլ հիվանդություններից կորոնավիրուսով ուղեկցված մահ 3 չի եղել։ Մահացածների ընդհանուր թիվը Հայաստանում արդեն 190 է, իսկ կորոնավիրուս ունեցած, սակայն այլ պատճառով մահացած մարդկանց թիվը արդեն 69 է։ Կառավարությունը չի բացառում, որ կարող է գնալ խիստ սահմանափակումների, եթե հիվանդանոցներն այլևս ի վիճակի չլինեն սպասարկել նոր հիվանդների, սակայն սա չի համարվում ցանկալի սցենար։ Անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 547-ով, հասնելով 12364-ի։ Գրանցվել է մահվան 7 դեպք։ Մահացած անձանցից 6-ն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Ընդհանուր առմամբ Հայաստանում այս հիվանդությունից մահվան դեպքերը 190-ն են։ Կորոնավիրուսով վարակված ևս 69 անձ ըստ առողջապահության նախարարության մահացել է այլ պատճառներով։ Ընդհանուր առմամբ կատարել ենք շուրջ 66000 թեստավորում, 3 օրվա ընթացքում կատարել ենք 1500 հետազոտություն։ Վերջին օրերին արձանագրվում էին ապաքինման փոքր դեպքեր, ինչը առողջապահության նախարարությունը բացատրում էր այն հանգամանքով, որ ախտանշաններ չունեցող մարդիկ բուժումն արդեն շարունակում են տնային պայմաններում։ Սակայն 14 օրը դեռևս չէր լրացել եւ դեռ արձանագրված չէին առողջացման փաստը։ Ըստ առողջապահության նախարարության 3 արդեն 207 մարդ է առողջացել։ Առողջապահության նախարարի խոսնակ Ալինա Նիկողոսյանի փոխանցմամբ այս 207-ի մեջ ներառված են նաև տանը բուժում ստացող քաղաքացիների թեստերի արդյունքները։ Այս պահի դրությամբ Հայաստանում կորոնավիրուսից բուժվում է 8385 մարդ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր Facebook-յան ուղիղ հեռարձակմամբ հայտարարեց, եթե ծանր դեպքերն այնքան շատանան, որ հիվանդանոցներում տեղ չլինի, ստիպված են լինելու վերադառնալ խիստ սահմանափակումների։ Սակայն դա իշխանությունների համար ցանկալի սցենար չէ։ Կյանքը կանգնելու է իր բոլոր տնտեսական եւ սոցիալական հետևանքներով։ Եվ այսօր շատ երկրներ, այդ թվում Հայաստանը, գնացել այդ ճանապարհով եւ լոկդաունի ընթացքում այո թվերը բոլորովին ուրիշ են եղել։ Այստեղ շատ կարևոր կոնտեքստ կա։ Լոկդաուն արեցինք, ընդհուպ մեր մոտ եկավ թվերը զրոյացավ։ Սա հարցի լուծումը։ Սա հարցի լուծում չի, սիրելի հայրենակիցներ։ Գիտեք ինչու, որովհետև աշխարհում եւ նույնիսկ զրոյով երկրում կորոնավիրուսը շարունակում է գոյություն ունենալ։ Եվ երբ որ տոտալ լոկդաունից հետո մենք սկսում ենք բացվել, միևնույնն է վարակը սկսում է նորից տարածվել։ Եվ եթե մենք այսինքն հավանականություն առաջանում, որ մենք ելի կհայտնվենք նոր լոկդաուն հայտարարելու անհրաժեշտության եւ խնդրի առաջ։ Ինչն է խնդրեմ այս պարագայում։ Այս պարագայում խնդրեմն է նա, որ ունքը սարքելու տեղը մենք տալիս աչքնել ենք հանում։ Ինչու՞, որովհետև մի կողմից մենք կորոնավիրուսի հարցը չենք լուծում, մյուս կողմից մենք տնտեսական ու սոցիալական կոլապսի ենք ենթարկում երկիրը։ Առողջապահության նախարարի խոսնակ Ալինա Նիկողոսյանն Ազատության հետ զրույցում հաստատեց, հիվանդանոցներն այս պահին ծանրաբեռնված են։ Կառավարությունը ոչ թե 97, այլ 100%-ով պետք է փոխվի։ 3 Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքական խորհրդի հրատապ նիստին հայտարարել է կուսակցության առաջնորդ պատգամավոր Գագիկ Ծառուկյանը։ ԲՀԿ-ն այժմ հանդիպումներ է ունենում տարբեր քաղաքական ուժերի ու միավորների հետ համախմբելու ուժերը, մեջբերեմ հանուն երկրի ապագայի։ Ըստ Գագիկ Ծառուկյանի, կառավարությունը 100%-ով փոխելու անհրաժեշտությունն առաջացել է, քանի որ տրված ժամանակում նրանք չեն իրականացրել
ժողովրդի սպասելիքները, ինչպես նաև ձախողել են կորոնավիրուսի դեմ պայքարը, իրենց մեջ բերեմ անպտուղ անարդյունք աշխատանքի պատճառով, որի համար մարդիկ պետք է պատասխան տան մեջբերման ավարտ։ Ծառուկյանի այս հայտարարություններին երեկ արձագանքել է վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանը, ինչից հետո չի ուշացել նաև Ծառուկյանի խոսնակ պատգամավոր Իվետա Տոնոյանի արձագանքը։ Գագիկ Ծառուկյանի ելույթի հիմքում ընկած է եղել երկրում ստեղծված իրավիճակով պայմանավորված խիստ մտահոգությունը։ Պարոն Ծառուկյանը մատնանշել է բոլոր այն ոլորտները, որտեղ որ կառավարությունը ունի տոտալ ձախողումներ, եւ պարոն Ծառուկյանը պատրաստակամություն է հայտնել հանդիպել, քննարկել բոլոր առողջ քաղաքական ուժերի հետ այն հնարավորությունները, որոնք որ այս պահին թույլ կտան մեր երկիրը դուրս բերել ստեղծված կատաստրոֆիկ իրավիճակից։ Պարոն Ծառուկյանի ելույթի հիմքում ընկած է եղել հենց այս մտահոգությունը եւ ստեղծված իրավիճակից ելքեր գտնելու ցանկությունը։ Ելքեր ասելով ինչ նկատի ունեք, այդ ելքերը կառավարությանն են առաջարկվելու, թե իշխանափոխության շարժում է սկսվելու։ Ես կարծում եմ, որ պարոն Ծառուկյանը շատ հանգամանորեն առաջիկա անելիքներին անդրադառնալու հնարավորություն կունենա եւ դա կիրականացնի։ Այս պահին մեկնարկում է հանդիպումների, քննարկումների փուլ, մտքերի փոխանակման փուլ, իսկ հետագա անելիքների մասին մենք արդեն ըստ նպատակահարմարության կտեղեկացնենք։ Տիկին Տոնոյան, ում հետ ունեք արդեն պայմանավորվածություններ։ Երեկվանից մեկնարկել են շատ ակտիվ հանդիպումների փուլ։ Ում հետ կասեք։ Ես առանձին անուններ այսօր չեմ նշելու։ Եվ կուսակցությունների ղեկավարներ եւ առանձին գործիչներ, մտավորականներ, հասարակական սեկտորի ներկայացուցիչներ, փորձագետներ, մի խոսքով սպեկտրը բավականին լայն է։ Մեկ բան հստակ է, Բարգավաճ Հայաստան կուսակցության կողքին չի լինելու այնպիսի անձ, գործիչ կամ քաղաքական ուժ, որը մերժելի է հասարակության կողմից եւ ընդունելի չէ։ Իշխանությունները առանց այն էլ սարսափելի սոցիալական վիճակում գտնվող ազգաբնակչության սոցիալական բեռը էլ ավելի վատ թարացրեցին գույքը հարկի ավելացման վերաբերյալ իրենց օրենսդրական նախաձեռնություններով։ Հենց իշխանությունները խորհրդարանում տապալեցին մեկուսացած անձանց սոցիալական աջակցություն տրամադրող օրենքի նախագիծը։ Այնպես որ երկիրը պատերազմական իրավիճակում է կորոնավիրուսի դեմ եզրույթ օգտագործելուց առաջ շատ լավ կլիներ, որպեսզի իշխանության ներկայացուցիչները հենց իրենք մտածեին, թե ինչպիսին է եղել իրենց վարքագիծը այդ ժամանակահատվածում։ Իսկ ցանկացած քաղաքական ուժ, առավել եւս ընդդիմադիր ամենախոշոր խմբակցությունը բնականաբար իրավունք եւ պարտավորություն ունի իրեն հուզող մտահոգությունները բարձրաձայնելու եւ որևէ մեկը որևէ դեպքում չի կարող սահմանակը փակել մեր այդ իրավունքը։ Հայաստանի առաջին պաշտոնաթող նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հակիրճ հրապարակմամբ է հանդես եկել։ Նա մասնավորապես գրել է առաջին կետով. Կորոնավիրուսը պատերազմ է հայտարարել Հայաստանին, երկրորդ կետով ավելացրել է պատերազմը վարելու բեռն ընկած է իշխանության ուսերին եւ երրորդ կետով գրել է ով պայքարում է իշխանության դեմ կամա թե ակամա դավաճանում է ազգին պատերազմի ժամանակ ներքաղաքական պայքարը խելահեղություն է, որը ոչ մի արդարացում չունի։ Մեջբերման ավարտ։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավար Ռուբեն Ռուբինյանը հայտարարել է, որ ԲՀԿ-ի իշխանափոխության նախաձեռնությունը հարված է թիկունքից կորոնավիրուսի դեմ պատերազմի մեջ գտնվող կառավարությանը։ Ըստ նրա ԲՀԿ-ն օգտվում է նաև վարչապետի վարակված լինելու հանգամանքից։ Փաստացի հակահամաճարակային պատերազմի ամենաթեժ պահին սկսել է ինչ-որ հրաժարականների փոփոխությունների թեմա բարձրացնել եւ սա կարծում եմ շատ վատ է խոսում այդ շրջանակների մասին եւ ԲՀԿ-ն վստահաբար երեք համալրեց այդ շրջանակների շարքը։ Սա կարծում եմ ամոթալի իրողություն է եւ ես անդադ մտածում եմ համաճարակի ընթացքում լավ եթե այսպես կոչված ընդդիմադիր շրջանակները իրենց պահում են այսպես հիմա, բայց եթե Աստված չանի պատերազմ սկսվի իրական պատերազմի ժամանակ ինչպես իրենց պահելու։ Եվ սա շատ ցավալի իրողություն է։ Ահա այսքան։ Պարոն Ռուբինյան, այնուամենայնիվ քաղաքագիտորեն արդյոք դուք արտառոց եք համարում, երբ ինչ-որ պահի իշխանության դիրքերը թույլ են լինում, ընդդիմությունը փորձում է օգտագործել այդ դրվագը, միավորել ուժերը եւ ասես կոպիտ ասած հարվածել։ Իշխանության դիրքերը թույլ չեն։
Հայաստանի Հանրապետությունում կա կոնկրետ առողջապահական իրավիճակ, կա համաճարակ, այսինքն մի բան, որը վերաբերում է բոլորին, ինչպես եւ պատերազմը վերաբերում բոլորին, կա իրավիճակ, որի դեմ պետք է պայքարել եւ պայքարում է կառավարությունը։ Եվ սա իրավիճակ է, որ ոչ թե իշխանությունն է թուլացած եւ հետեւաբար ընդդիմությունը փորձում է օգտվել։ Իրավիճակ է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին սպառնում է կոնկրետ առողջապահական վտանգ եւ այն պայմաններում, երբ Հանրապետության վարչապետը իր ընտանիքով վարակված է կորոնավիրուսով, հանկարծ տարբեր դրամաչափի ընդդիմադիրներ սկսում են ինչ-որ ռադիկալ պահանջներ ներկայացնել։ Եվ սա խնդիր է, բայց սա ես պետք է ասեմ, բացարձակ զարմանալի չէ, որովհետև արդեն ավանդույթ է դարել մեր երկրում, որ բոլոր այն գործիչները, որոնց հետ առնչվող քրեական գործեր են լինում, մեկ օրում արթնանում են եւ հիշում են Արցախի հարցը, սկսում են բուժել կործանում։ Ընդհանրապես եկեք հիշենք էլի հանրապետական իշխանության տարիները, երբ որ ամեն երկրորդ ընդդիմադիրը բոլոր պահերին իրեն պահում էր շատ պետականամետ, նրանք սիրում էին, պետականամետ էին նրանք։ Բանից բացում նրանք պետականամետ չէին, նրանք ավտորիտար իշխանամետ էին։ Վարչապետի խոսնակի գրառումն այն մասին, որ Գագիկ Ծառուկյանը պարզապես մտահոգված է մի շարք փողերի լվացման կամ հարկերից խուսափելու քրեական գործերի ընթացքով, գործարար ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի խոսնակը շանտաժ է անվանում։ Ծառուկյանն անձամբ չի անցնում որևէ քրեական գործով, սակայն նրա մերձավոր համարվող Multigroup կոնցեռնի գլխավոր տնօրեն Սեդրակ Արուստամյանն անցնում է միանգամից 3 տարբեր քրեական գործերով, որոնցից մեկն էլ առնչվում է հյուսիս-հարավ ավտոճանապարհի շինարարությանը։ Ընդդիմադիր Բարգավաճ Հայաստան կուսակցության խոսնակ պատգամավորի Վետա Տոնոյանն Ազատության զրույցում տարօրինակ է որակում վարչապետի խոսնակի երեկվա հայտարարությունն այն մասին, թե Ծառուկյանը պարզապես մտահոգված է մի շարք քրեական գործերի ընթացքով, որոնք վերաբերվում են փողերի լվացմանը, ընտրակաշարք բաժանելուն, հարկերից խուսափելուն, կոռուպցիային։ Ինձ համար ցավալի էր, որ բովանդակային քաղաքական առողջ քննադատությանը վարչապետի մամուլի խոսնակը արձագանքեց բացառապես քաղաքական ցինիզմի ու շանտաժի ակնհայտ տարեր պարունակող հայտարարությամբ, ինչ վերաբերվում է հայտարարության մեջ մնացած մասերին, ապա ցավալիորեն պետք է վարչապետի մամուլի խոսնակին տեղեկացնեմ, որ նույն ապօրինի գույքի բռնագանձման վերաբերյալ այսպես ակնարկներին ի պատասխան նշեմ, որ նույն Բարգավաճ Հայաստան խմբակցությունը կողմ է քվեարկել այդ օրենսդրական նախաձեռնությանը, այնպես որ պետք չէ բացարձակապես պետք չէ այսպես որոշակի ակնարկներով կամ ինչ-որ մտահոգություններով համեմված գրառումներով հանդես գալ։ Վարչապետի խոսնակ Մանե Գևորգյանը երեկոյան հակադարձել էր Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի հայտարարություններին, թե կառավարությունը ձախողել է բոլոր ոլորտները եւ պետք է փոխվի։ Վարչապետի խոսնակը Facebook-ում գրել էր. Եթե պարոն Ծառուկյանը կարծում է, որ իր քաղաքական հայտարարությունները կշեղեն քննության բնականոն ընթացքը, սխալ հաշվարկ է, որովհետև Հայաստանում բոլորը հավասար են օրենքի առաջ, նաև ապօրինի ձեռք բերված գույքը բռնագանձելու մասին օրենքի առաջ, որով մտահոգվելու առիթ նույնպես պարոն Ծառուկյանը կարող է ունենալ։ Ի պատասխանի Վետա Տոնոյանը հակադարձեց. Կարծում եմ, որ իշխանական թևի բազմաթիվ այլ ներկայացուցիչների վարչապետի մամուլի խոսնակի մտահոգությունները ավելի պետք կգան։ Բարգավաճի խոսնակն ասաց, որևէ տեղեկություն չունի, Ծառուկյանն անցնում է քրեական գործերով, թե չէ։ Որևէ նման տեղեկատվություն չունեմ, կարծում եմ, որ ակնարկը վերաբերվում էր բացառապես Multigroup կոնցեռնի տնօրեն Սեդրակ Արուստամյանի հետ կապված քրեական գործին։ Քննչական կոմիտեից Ազատությանը փոխանցեցին, որ Գագիկ Ծառուկյանին վերաբերող որևէ գործ իրենց մոտ չի քննվում։ Կոմիտեն քննում է Ծառուկյանի ընտանիքին պատկանող գործեր, որոնցով մեղադրյալ է ներգրավված Գագիկ Ծառուկյանի հիմնադրած Multigroup կոնցեռնի գլխավոր տնօրեն Սեդրակ Արուստամյանը։ Արուստամյանը 3 տարբեր քրեական գործերով է անցնում։ Երկուսը քննում է քննչական կոմիտեն, մեկը ազգային անվտանգության ծառայությունը։ 3 գործերով էլ նա մեղադրանքը չի ընդունում։ Վերադառնանք կորոնավիրուսի թեմային։ Հանրային հեռուստաընկերության Գյումրու թղթակից Քրիստինե Մկրտչյանը այն հարյուրավոր մարդկանցից մեկն է, որ հաղթահարել է կորոնավիրուսն ու արդեն վերադարձել աշխատանքի։ Նա պատմում է իր եւ իր որդու հիվանդության ու ապաքինման ընթացքի մասին։ Հանրային հեռուստաընկերության լրագրող Քրիստինե Մկրտչյանը հաղթահարել է կորոնավիրուսն ու վերադարձել աշխատանքի։ Վիրուսը Քրիստինեի ու նրա որդու մոտ հաստատվել էր մայիսի սկզբին։ Ջերմաչափ դրեցի եւ պարզվեց ինձ մոտ 37.2 աստիճան ջերմություն կա։
Ես այնուհետև խնդրեցի մեր ընտանիքի անդամներին իրենք եղիշ ջերմաչափում իրականացնել, պարզվեց տղայիս մոտ եւս ջերմություն կա։ Կասկածեցի սկզբում, մտածեցի կարող եմ մրսել եմ, բայց այնուամենայնիվ ինֆեկցիան որ տարածված էր եւ ես էլ շփման լայն սպեկտր ունեմ, ես չբացառեցի որ կարող է ինձ մոտ լինել վիրուս, ապահովության համար, զուտ ապահովության համար որոշեցի թեստ հանձնել։ Ամենադժվարը թեստի պատասխանին սպասելն էր։ 2 օր անց, երբ ասել են, որ իր ու որդու թեստի պատասխանը դրական է, մի քանի րոպե տևած զրույցը շատ երկար է թվացել։ Երևի ամենադրամատիկ պահը հենց այն էր, որ զանգ ստացա Սանեպիդ կայանից։ Երբ բժշկուհին ներկայացնում էր, այդ պահը շատ երկար թվաց, մինչև հասկացա, որ ինձ մոտ դրական է եւ մեզ հորդորեցին արագ հավաքել իրերը եւ որպեսզի շտապօգնության մեքենայով տեղափոխեն ինֆեկցիոն հիվանդանոց։ Նախ Գյումրիի ինֆեկցիոն տեղափոխված լրագրողն ասում է, այս հիվանդանոցում հասկացել է, որ իր մոտ թեթև տեսակն է եւ ծանր հիվանդների համար նախատեսված մահճակալը իրավունք չունի զբաղեցնելու։ Հիվանդասենյակների դռները կիսաբաց էր, ինչքան հասկացա նայել, հիմնականում թոքաբորբով հիվանդներն էին եւ բոլոր մարդկանց ինֆեկցիոնի բժիշկները նույնն էին առաջարկում, ասում էին կարող եք ստեղ մնալ, բայց բացատրում էին, ասում էին, որ ավելի լավ կլինի, որ հիվանդանոցի մահճակալները թողնեք ավելի ծանր հիվանդներին եւ բացատրում էին եւ ես հասկացա, որ հիմնականում թոքաբորբով հիվանդներն էին։ Հետաքրքիր էր ուղղակի ամեն բան հասկանալ։ Հասկացա, որ շատերը այդտեղ համուհոտը կորցրել են եւ ես հասկացա, որ այդ պահին ես համուհոտի զգացում ունեմ, չեմ կորցրել, մի բան նաեւ կասկածում եմ, թե կարող է ես հիվանդ չեմ ստեղ եմ։ Քրիստինեն ու որդին վիրուսը բավականին թեթև են տարել, այնուհանդերձ Ծաղկաձորում մեկուսացման ընթացքում այն իրեն զգացնել տվել է։ Մեր մոտ նորությունն այն էր, որ մենք աչքերի բորբոքում ունեցանք ամսի 10-ին, եթե հաշվեմ 3-4 օրը հիվանդության, այսպես փոշեհատիկի զգացողություն էր եւ փակելիս եւ բացելիս անընդհատ ու արցունքահոսություն անընդհատ։ Երկուսից մոտ միաժամանակ հանդես եկավ այդ սիմպտոմը գիշերը։ Ասեցին, որ դա եւս ախտանիշներից է։ Հիմնականում գլխացավ եմ ունեցել, հոգնածություն, թուլություն, առանձին օրեր կային, որ ծանր օրեր էին, երևի 6-րդ օրը, 8-րդ օրը, հետո 11-ից մինչև 14-րդ օրը, ինչքան էլ տարօրինակ է, երբ արդեն տուն էի եկել, շատ ավելի վատ էի զգում մի քանի օր, նույնիսկ մտածում էի հնարավոր է կրկնվել է, կարող է մի հատ էլ տեստ հանձնեմ, բայց երբ արդեն խորհուրդ էի հարցնում բժիշկներից, ասում են, որ առանձին օրեր կան, նայած ում մոտ որորն է առավել բարդ։ Մի օր ուժեղ գլխացավ, մի օր ավելի ուժեղ քնկոտություն, մի օր հոդացավ էր ավելի շատ։ Հիմա, երբ արդեն առողջացել ու վերադարձել է բնականոն կյանքին, լրագրողը զարմանում է, որ դեռ կան մարդիկ, որոնք ոչ միայն չեն պահպանում անվտանգության կանոնները, այլև վիրուսի գոյությանը չեն հավատում։ Ստիպված է նկարահանումների ժամանակ չհավատացողներին իր սեփական օրինակը պատմել։ Կա երկու ծայրահեղություն, մարդիկ, ովքեր խուճապահար են, օրինակ նաև ինձ հարազատ մարդիկ, ովքեր ամեն առավոտ զանգահարում ասում են, տեսակ այսօրվա թիվը, տեսակ ինչքան մարդ է մահացել, եւ մարդիկ, ովքեր չեն հավատում։ Տարօրինակն այն էր, որ նկարահանումների ժամանակ էլ երբեմն ինձ փորձում են հավատացնել, որ այդ վիրուսը չկա, հարցնում են, թե գիտեմ մեկին, ով վարակվել է, համբերատար բացատրում եմ, ասում եմ, եւ հույս ունեմ, որ մարդիկ արդեն հերակա ծանոթ ունենալով կփոխեն իրենց վերաբերմունքը եւ սխալ քարոզչություն չեն իրականացնի։ Կորոնավիրուսը հաղթարած լրագրողի հորդորը մեկն է։ Եթե պարտադիր է դիմակ կրել, ուրեմն պիտի պարտադիր դիմակ կրենք եւ եթե պարտադիր է հետևել կանոններին, ուրեմն պարտադիր պետք է հետևել։ Եվ ես շատ կուզենամ, որ հատկապես երիտասարդությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չհավատալով անգամ հետևեն կանոններին, ոչ թե չտուգանվելու համար, այլ որպեսզի թեկուզ օրենք չխախտեն։ Թեև արդեն ապաքինվել է ըստ մասնագետների բուժվածների մեծ մասի մոտ հակամարմին է ձևավորվում կորոնավիրուսի նկատմամբ, այնուամենայնիվ Քրիստինեն շարունակում է պահպանել հակահամաճարակային կանոնները, զգուշանալով կրկնակի վարակումից։ Միջազգային լրահոսին առաջարկում ենք ծանոթանալ առաջիկա րոպեների ընթացքում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վերանայել է պաշտպանիչ դիմակների կանոնը եւ հրապարակել է նոր ուղեցույց դիմակներով COVID-19 հիվանդությունից պաշտպանվելու համար։
Միաժամանակ ԱՀԿ գլխավոր տնօրեն Տեդրոս Ադհանոմ Գեբրեյեսուսն ասել է, որ դիմակներ կրելը արդյունավետ է միայն այն դեպքում, եթե դրան զուգահեռ մարդիկ հետևում են պաշտպանվելու այլ կանոններին, մասնավորապես պահպանում են սոցիալական հեռավորությունը եւ հաճախ են լվանում ձեռքերը։ Համավարակի լայն տարածման վայրերում ԱՀԿ-ն խորհուրդ է տալիս, որ բուժ հիմնարկներում բժշկական դիմակներ կրեն ոչ միայն COVID-19-ով հիվանդների հետ աշխատողները, այլ բոլոր մարդիկ։ Շրջաններում, որտեղ կա համավարակ, մենք խորհուրդ ենք տալիս, որ դիմակ կրեն քրոնիկ հիվանդություններ ունեցողները, 60 եւ ավելի բարձր տարիքի մարդիկ այնտեղ, որտեղ հնարավոր չէ պահպանել սոցիալական հեռավորությունը։ ԱՀԿ-ն կառավարություններին կոչ է անում հանրություններին հորդորել դիմակներ կրել այն վայրերում, որտեղ ֆիզիկական հեռավորությունն անհնար է, մասնավորապես հանրային տրանսպորտում, խանութներում եւ այլ խիտ միջավայրերում, ասել է Գեբրեյեսուսը։ ԱՀԿ ղեկավարը ընդգծել է, որ այսօրվա դրությամբ համավարակը կանխելու լավագույն միջոցն է բացահայտել ախտահարումը, կարանտին իրականացնել, խնամել հիվանդին եւ պարզել նրա հետ շփումներ ունեցած մարդկանց շրջանակը։ Նախկին փոխնախագահ Ջո Բայդենը պաշտոնապես ստացել է դեմոկրատների կողմից նախագահության թեկնածու նշանակվելու համար պայքարելու իրավունք։ Associated Press-ի եւ CBS News-ի փոխանցմամբ Բայդենը ներկուսակցական նախնական ընտրություններում վաստակել է դեմոկրատական 1991 պատվիրակների աջակցությունը եւ համագումարում կարող է ի պաշտոնե ներկայացնել նախագահության թեկնածու առաջադրվելու հայտ։ Իր վերջին ելույթում Բայդենը խստորեն քննադատել է գործող նախագահ Դոնալդ Թրամփին։ Donald Trump still doesn't get it. He's out there spiking the ball. Իմ համոզմամբ նա պարզապես չի պատկերացնում, թե ինչ է կատարվում երկրում, չի գիտակցում, թե ինչ խորն է մարդկանց ցավը, բացարձակ անտարբեր է մարդկանց տառապանքների նկատմամբ։ Ժամանակն է, որ նա դուրս գա իր բունկերից, տեսնի, թե ինչի են հանգեցրել իր խոսքերն ու գործերը։ Եկեք անկեղծ լինենք։ Երբ նախագահը պատասխանատվություն է կրում միլիոնների հասնող գործազրկության համար, նա արժանի չէ գովասանքի, եթե այդ միլիոնների մի փոքրիկ հատվածը հետ է ստանում աշխատանքը, ասել է Բայդենը։ Նա հայտնել է, որ մինչև նոյեմբերի 3-ը մնացած ժամանակը ամեն օր պայքարելու է ամերիկացիների քվեների համար։ Ամերիկայում սևամորթ Ջորջ Ֆլոյդի սպանությունից հետո սկսված զանգվածային բողոքի ակցիաները շարունակվում են։ Պորտլենդում ոստիկանները արցունքաբեր գազով եւ ձայնային նռնակներով են ցրել ցույցը, որի մասնակիցները ոստիկանների վրա տարբեր իրեր են նետել։ Ավելի վաղ բողոքի ակցիաներ են տեղի ունեցել Լոս Անջելեսում, Սակրամենտոյում, Ֆենիքսում։ Այնուամենայնիվ, նախորդ օրերի համեմատությամբ երեկվա բողոքի ակցիաների մեծ մասը խաղաղ է անցել։ Ֆրանսիան հաղորդել է, որ իր հատուկ ուժերը ոչնչացրել են Ալ-Ղայդա ահաբեկչական շարժման Հյուսիսային Աֆրիկայի տարածաշրջանի առաջնորդ Աբդելմալեք Դրուգդելին։ Գործողությունը իրականացվել է Մալիում։ Ֆրանսիայի հատուկ ուժերը ավելի քան 7 տարի են հետապնդել Դրուգդելին։ Ֆրանսիան եւ տարածաշրջանի երկրները համատեղ ջանքերով պայքարում են Նիգերում, Մալիում եւ Բուրկինա Ֆասոյում թաքնվող իսլամիստների դեմ։ Դրուգդելը Ալ-Ղայդայի ամենափորձառու հրամանատարներից էր։ Այս ժամին նախատեսել էինք այսքանը, ուղիղ եթերում կլինենք 1:30 ժամ հետո ցտեսություն։